Սիրելի հայրենակիցներ, Արցախի տնտեսության ներկայիս վիճակը թույլ չի տալիս մեր երկրում ապահովել նորմալ կենսապայմաններ։ Մեր քաղաքացիների միստվար զանգված գտնում է աղքատության մեջ։ Սրա հիմնական պատճառը տնտեսական սխալ քաղաքականությունն է, մի շարք ոլորտների մոնոպոլիզացիան և դրանց հայտնվելը երկրի բարձրաստիճան որոշ պաշտոնյաների ձեռքում։ Իշխանությունների շրջանում տարածված կոռուպցիան և հովանավորությունը, որոնք թույլ չեն տալիս քաղաքացիներին հավասար պայմաններում զբաղվել գործարարությամբ։ Պետական գնումների, ինչպես նաև շինարարական մրցույթների, տենդերների անցկացման ոլորտում գոյություն ունեն խոշոր չափի չարաշահումներ։ Բոլորին հայտնի է, թե ովքեր են հաղթում այդ մրցույթներում և իրականում ում են պատկանում այդ կազմակերպությունները։ Նման չարաշահումների բացառումը թույլ կտա նույն գումարներով ավելի շատ բնակարաններ կառուցել դրա կարիքն ունեցող մեր քաղաքացիների համար։ Սա կբերի նաև բնակարանների գների նվազմամբ։ Հարկային ծառայությունը փոխանակ օգնի տնտեսվարողներին, հիմնականում կիրառում է պատժիչ ֆունկցիա, պարտադրելով հսկայական տուգանքներ, որի հետևանքով բազմաթիվ փոքր ձեռնարկություններ փակվում են, մնացածի մոտ էլ վերանում է ձեռնարկատիրությամբ զբաղվելու ձգտումը։ Իմ ընտրվելու դեպքում հարկային ծառայությունը վերածվելու գործարան օգնող ծառայության, ստուգումների հաճախականությունը հասցվելու է մինիմում է, թեթևացվելու է հարկային բեռը, հստակ տարանջատվելու է բիզնեսի իշխանությունից, ցանկացած պաշտոնյա, ով կզբաղի բիզնեսով, անմիջապես կազատվի աշխատանքից։ Այսօր իշխանությունները իրենց թույլ են տալիս շռայլ ծախսեր, 1 միլիարդ դրամից ավելի գումար է ծախսվել ծառայողական մեքենաներ գնելու և ավելի շատ գումար դրանց սպասարկման համար։ Միլիարդավոր դրամներ են ծախսվել վարչական շենքեր կառուցելու, նորոգելու, սպասարկելու համար։ Վերջին տարիներին շատացել են դեպքերը, երբ որոշ պաշտոնյաների կամ նրանց մերձավորների կողմից չնչին գումարներով սեփականաշնորում է պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող գույք և ապա բարձր գնով վաճառում պետությանը։ Իմ առաջնային խնդիրներից է լինելու օրենքի սահմաններում պետությանը պատճառված վնասների փոխհատուցումը։ Ես վճռական եմ ձեզ հետ միասին ստեղծել արդյունավետ կառավարման համակարգ, բացառել հափշտակումները, գումարների փոշիացումը և կոռուպցիոն այլ երևույթներ, ինչը թույլ կտա նպատակային օգտագործել պետական միջոցները և լուծել մեր հանրությանը հուզող առաջնահերթ շատ խնդիրներ։ Սա մեր բոլորի երկիրն է, միասին ենք պաշտպանել ու ազատագրել հայրենիքը և բոլորս պետք է ունենանք հավասար հնարավորություններ։Հերոս ժողովրդին, հերոս նախագահ։ Իմ նպատակն է կյանքի կոչել մեր բոլորիս երազանքը, կառուցել ազատ քաղաքացիների ազատ ու արդար երկիր։ Հերոս ժողովրդին, հերոս նախագահ։